Գազ 66 մակնիշի պաշտպանության նախարարության պետհամարանիշով ավտոմեքենան զինվորականներ էր տեղափոխում։ Ժամը 8:31-ին Վարդենի շորժահատվածի 25-րդ կիլոմետր չհասած մեքենան դուրս է եկել ավտոճանապարհի երթևեկելի հատվածից և սահելով ընկել զորակը։ Մեքենայում գտնվող 14 ուղևորներին տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխել են Վարդենիսի զինվորական հոսպիտալ, այնուհետև ծանր վիճակում գտնվող զինծառայողներին տեղափոխել Երևան։ 14 զինծառայողներից ընդամենը 8-ն են հոսպիտալացվել, մյուսների վիճակը ընդհանրապես նորմալ է։ Հոսպիտալացվածները բոլորը գտնվում են Մուրացանի հոսպիտալում։ Տուժած երկու զինծառայողներից մեկն ունի սրունքի կոտրվածք, մյուսի կրծքավանդակի ողերն են կոտրված։ Բոլորը հետազոտվել են, հատկացվել է համապատասխան բուժօգնություն, ամենը մեկի վիճակն է մոտ ծանրին ավելի մոտ, որովհետև ունի որոշակի կոտրվածքներ, մյուս զինծառայողների վիճակը բավարար է։ Մուրացան հոսպիտալում գտնվող տուժածները տարբեր պալատներում են, բժիշկների հսկողության տակ, զինծառայողների կյանքին վտանգ չի սպառնում։ Նաիրի Մուրադյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։